Հարի երեգո սիրելներ այնպես ինչպես միշտ այսօր եւս եկեք տերնական աղոթքով սկսենք եւ միասնաբար աղոթենք եւ ասենք Հայր մեր, որ հերգինս ես Սուրբ Եղեցի անուն քո, Եկեսի արքայություն քո եղեցին գամ քո, որպես հերգինս եւ երկրի։ Ըզհաց մեր հանաբազոր դու մեզ այսօր եւ թող մեզ զբարդիս մեր, որպես մեկ թողուկ մերոց բարդաբանած։ Եվ մի դանինս մեզի փորձություն այլ բրգյազ մեզի չարեն, Զիկոյ արքայություն եւ զորություն եւ բարք, հավիտյանս հավիտենից ամեն, իմաստություն հոր Հիսուս դուր մեզ իմաստություն, սպարիս հորել եւ խոսել եւ գործել առաջիկո համենայն ժամ։ Իչար խորհրդոց իպանից երի գործոց բրգյազ մեզ եւ ողորմյա քո արարածոց եւ մեզ սպասնամեղացս։ Ամեն։ Ինչպես միշտ այսօր եւս եկեք մեր աղոթքը շարունակենք 141-րդ Սամոսով։ Դեր օգնության կգանչեմ քեզ, հասիր ինձի, լսե իմ աղաղակս գաղաչեմ քեզի, իմ աղոթքս քեզի մատուցված խունգի պես թողըլա, վեր բարձրացուցած ձեռքերս իրիկնային զոհ, դեր պերանիս բահաբանթիր, բահակ գարքե շրտունքներուս թուրին արջև, թույլ մի դար, որ սիրտս չարիքին հավանի, մի ցկեր, որ կործագից դառնամ անորեն մարդոց ամփարիշտ արարտներուն, գամանոնց փարտամ կյանքին պապակիմ, արդար մարդ երբ կվաճես, կուսերը դե որ գարդայդես, գամ երբ կհանդիմանես, գարձես կլղուտ ամուշաղոտ յուղը տապես, բայց ամփարիշտ մարդոց յուղը թող իմ կլուխս չոծե, անոնց բարեկամությունը թող աղոթքս չխանգարե, բայց ես աչքերս քեզի հարած եմ դեր, հույսս քո վրա դրած եմ, զիս ամբաշպան մի ցկեր, զիս ազատե ինձի դեմ լարված թագարտներեն, չարագործ մարդոց որոկայտներեն, եւ անդադար պիտի օրհնապանեմ քո սուրբ անունդ, հավիտյանս, ամեն։
Կուվորությամբ և կտությամբ Կուայրական սիրովդ և հոգացությամբ նայիր մեզ մեն յուրականչուրին ով երկնավոր հայր Որեդե թուն գիտես մեր պետքերը և մեր գարիքները մեր խնդրած են և մեր իմացած են ավելին Ոստի հավատքով և վստահությամբ քեզ գտիմենք Քեզ մեկ սպասենք մեր մխիթարությունը Քեզ մեկ սպասենք մեր խաղաղությունը մեր իմաստությունը մեր բժշկությունը մեր ամեն ինչը Որովհետև դու ես մեր արարիչը, դու ես մեր ստեղծիչը, դու ես մեր երկնավոր հայրը, որ քո սիրովդ և հոգածությամբ գնայիս մեզ մեր յուրաքանչյուրին։ Առավել ևս քո անձրևդ կդեղացնես և արդարին և ամփարիշտին։ Արևդ կծագեցնես և արդարին և ամփարիշտին։ Որուն համար գաղութենք և կխնդրենք քեզ մեր որ արդարը հաստատում բահես, իսկ ամփարիշտնալ թարցի բերես։ Որեդե քո միակ փափակը դե մեղավորին թարցը և անոր բրգությունը։ Դու առաջնորդ է մեր քայլերը, քո իմաստությամբ լուսավոր է մեր մտքերը, որպեսզի ստայնը մեր ճամփաները շտկենք, ճշտենք, ընթանանք, հասնելու համար այն հավիտենական կյանքին, որ դու պատրաստած ես։ Եվ այս բոլորին դիմաց մենք միայն գսենք շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք և կփառավորենք քո սուրբ անունդ, որովհետև միայն քեզի կվայել է փառք, բադիվ, իշխանություն, զորություն, կտություն, ողորմություն։ Հիշե մեզ, արժանի եղե մեզ, երկնքի արքայության, քավե ները մեր մեղքեր ու մեր անօրենությունները, որուն համար աշխարհը բերգեցիր քո միածին որդիդ, մեր Տերն ու Փրկիչ Հիսուս Քրիստոսը, որուն պատարակումով մեզի նոր կյանք բարգեւեց։ Կփառավորենք քո սուրբ անունդ։ Հավիտյանե մինչև հավիտյանս։ Ամեն։ Բարի երեկո սիրելիներ։ Ինչպես աղոթքի մեջ հիշեցինք, որ Աստված ինք թող մեզ առաջնորդ է մեր կյանքի ամեն մեկ քայլափոխին։ Առավել ևս թող ինք մեզ առաջնորդ է նաև այս ծերդողություններու ընթացքին, որուն համար այնքան շնորհակալ պետք է լինենք Աստծո, որ այնպես ինչպես մեր ամենօրյա հացը ուտա, ֆիզիկական ուտելիք հացը ուտա, մեր մարմնական, մեր մարմնավոր ֆիզիկական առողջության համար, որպեսզի այդ ուտելիքով քոդե բնտվենք, այդ ուտելիքով գաստուրվենք, այդ ուտելիքով առողջ զգանք, այդ ուտելիքով կյանք շարունակենք, այլ խոսքով, որքան առավել ևս այդ հոգևոր սնունդը։ Անոր համար որքան շնորհակալ ենք
Եվ շնորհակալություն պետք է հայտնենք Աստծո, որ Աստվածաշունչ Մատյանը իբրև հոգևոր սնունդ, որ տված է մարդ արարածին, մեզ մե յուրաքանչյուրին, որտեղ այնքան որ կարևոր է ֆիզիկականի համար ուտելիք ջաշը հացը, նույնքան եւ առավել եւս կարևոր ու անհրաժեշտ է հոգի սնունդը։ Եվ անոր համար այս սերտողությունները եւ ընդհանրապես Աստվածաշունչ Մատյանը սիրելիներ, եթե այս հասկացողությամբ, այս գիտակցությամբ չենք կարդար, եթե երբեք այս հասկացողությամբ եւ այս գիտակցությամբ չենք լսեր մտիկներ, ապա կնշանակե, որ Աստվածաշունչ Մատյանը արած ենք որպես բարձ սովորական պատմության կերպը, որ այնտեղ արձանագրված անձիմը, անհատիմը, ժողովուրդիմը, ազգիմը պատմությունը։ Բայց եթե երբեք Աստվածաշունչ Մատյանը, ինչպես Պողոս Արաքյալը գիտեսե, գգարտանք այնպեսմը, որ Աստծո խոսքն է, եկսայրի սուր է, որ գտապանցե միջև մարդուս ձուծը, ողնաշարը, գքննե անոր խորհուրդները, եթե երբեք գգարտանք Աստվածաշունչ Մատյանը, ինչպես գիտեսե Պողոս Արաքյալը, որպես կենդանի խոսք, գյանք տվող, գյանք պարգևող խոսք, ապա այնադեմ վստահ ենք, որ այս սերտողությունները երբ որ գլսենք ըստ այնը, երբ որ գգարտանք ըստ այնը, եւ երբ որ գուզենք ապրիլ ըստ այնը, գգերբարանափոխե մեզ։ Գգերբարանափոխե մեզ։ Մեզ նոր արարած կդարձնե, նոր մարդ կդարձնե։ Բայց եթե երբեք բարձ սովորական իբրև քիր կգարտանք, ապա Պողոս Արաքյալ դարձյալ դիսե քիրը դսպանն է, հոգին է, որ կապրեցնե մարդս։ Հետևաբար այս հասկացողությամբ նաև այս սերտողությունները, որ գնենք, գհետևենք, կգարտանք, կսերդենք, ընենք այնպես մսիրներ, որ մեր հոգևոր սնունդը ապահովենք։ Որպեսզի այնպես ինչպես ֆիզիկականը գուտենք ախորժակով, մեծնալու, հասունանալու, առողջ մնալու, նույնքան եւ առավել եւս հոգևոր սնունդը մեծնալու, հասունանալու, Քրիստոսի նմանելու, պատրաստ լալու իր երկրորդ քալուստին, որպեսզի երբ որ գուքա իր հետ միասին մտնելու այն արաքաստը, իր հետ մտնելու եւ ժառանգելու այն հավիտենական կյանքը, որ պատրաստած է մարդ արարածին համար։ Մանավանդ այն մարդուն, որ խոնարհությամբ, այն մարդուն, որ պատրաստակամությամբ, հեզությամբ ականջ կուտա Աստծո այդ խոսքերում։ Որտեղ վերջ-վերջո սիրելիներ, ամբողջ Աստվածաշունչ Մատյանին միտ բանի նպատակը այն է մեղավոր մարդուն վերադարձը։ Մեղավոր մարդուն վերադարձը։ Անոր վերստին ծնունդ, Աստուծո նմանիլը։ Որտեղ փամը պատեցավ սիրելիներ, խանգարումը դերի ունեցավ։ Որտեղ երբ որ Աստված մարդը ստեղծեց ըստ Աստվածաշունչ Մատյանին իր պատկերով եւ նմանությամբ։ Իր պատկերով եւ նմանությամբ։ Եվ սակայն երբ որ մարդը մեղքը կործեց, 5-րդ գլուխը Ծննդոց գիրքի մեզ կներկայացնե, եւ Ադամեն ծնավ իր որդին Ադամին պատկերով եւ նմանությամբ։ Ուրեմն ինչ տեղի ունեցավ։ Պատկերի եւ նմանությամբ խանգարումը։ Եթե առաջին մարդը Ադամը ստեղծված էր Աստծո պատկերով եւ նմանությամբ, եւ եթե երբեք մարդը բահեր այդ պատկերն ու նմանությունը, ապա կնշանակե իր մեծ ծնածներն պիտի ունենային նույն պատկերն ու նմանությունը, այնինչ որ Ադամին ուներ։ Բայց որովհետեւ մարդս Ադամը մեղանչեց սկսել, գործընծուց իրեն դրված այդ պատկերն ու նմանությունը, հիմա հետևաբար Ադամեն ծնածները գնմանին Ադամին, գրելով Ադամին պատկերն ու նմանությունը։ Եվ ճիշտ հոն է ահավասիկ, որ մարդ արարածը անգամ եւս գհրավիրվի, նույն ինքն Աստուծո կողմ է, որպեսզի վերստին գտնե այդ պատկերն ու նմանությունը։ Վերստին գտնե այդ պատկերն ու նմանությունը։ Ուրեմն որպեսզի վերստին գտնե այդ պատկերն ու նմանությունը, պետք է որ մարդը վերստին ծնի, այսական վերստին ծնի, ոչ թե աթամական նմանությամբ եւ պատկերով, այլ որպեսզի վերստին ծնի Աստծո պատկերով եւ նմանությամբ։ Եվ ադորամարևոր դերի կունենա մգրտության խորհուրդը։ Որտեղ հաճախ մենք մգրտության խորհրդի նկատմամբ այսպես որոշ թեթևագի դրամատուրգիա ունենք։ Որտեղ մգրտության խորհուրդը այնպես մտկարծենք, որ արարողություն մնա եկեղեցու կյանքի մեջ։ Մգրտության խորհուրդը սիրելիներ այնքան լրջությամբ պետք է մոտենանք,
Որտեղ մգրտության խորհրդի մեջ այնտեղ բարձավես ընկղմումը չէ, որ անցին երեխային կանենք եւ ճուրի մեջ գնգրմի կամ գնգրմենք 3 անգամ հետո դուրս կանի։ Ընդհանրակը այնտեղ շատ հստակ աղոտ խնդրանք մաղթանք մնե որ տեղի ունենա։ Քրիստոսի կողմէ դրված բادرներ իր աշակերտներուն նախքան իր համբարձումը, իր հարութենեն հետո կացեք ինչ որ ես ցեզի սորվեցուցեք Եվ մգրտեցեք հորը, որդին և սուրբ հոգին անունով։ Եվ համասիկ ես ձեզ հետ եմ մինչև աշխարհիս վախճանը։ Ուրեմն Քրիստոսի կողմէ դրված բادر մներ մգրտելու հորը, որդին և սուրբ հոգին անունով։ Եթե այս անունով մգրտված եմ ես, գնշարը իմ վրաս գնիկը կա, թրոշմը կա, այդ անունով գնկված մգրտված հորը, որդին և սուրբ հոգին անունով։ Ես ոչ քո անունով մգրտված, ոչ այլ ուրիշի անունով մգրտված եմ։ Հետևաբար որու անունով որ մգրտված եմ, այս անձը մգրտված անձը ուրեմն կպատկանի անոր, որու վրա գնիկը կա, թրոշմը կա։ Եվ հետևաբար, երբ որ այդ մգրտությունը տեղի կունենա սիրելիներ, այդ մգրտությամբ այդ անձը վերստին կծնի ճուրեն եւ հոգիեն, ինչպես տեսել Քրիստոս Նիկոդեմոսին։ Եթե վերստին չծնείς ճուրեն եւ հոգիեն, չես կնար հավիտենական կյանքը ժառանգել։ Եվ առավել եւս ոչ թե միայն հորը, որդին եւ սուրբ հոգին անունով այդ մգրտությունն է, այլ այնտեղ նաեւ փամը տեղի ունենա։ Թեփք մնե որ կգադարվի։ Այո, միգուցե մեր աչքերով չտեսնենք, թե ինչ կգադարվի, բայց այնտեղ տեսեք ինչն է որ կգադարվի։ Եվ այսինչ անձը երեխայությունն են գուքան մգրտության եւ կմգրտվի հորը, որդին եւ սուրբ հոգին անունով, քնյալ արյամփն Քրիստոսի ի ծառայությունը մեղած Քնյալ արյամփն Քրիստոսի ի ծառայությունը մեղած, մեղքի ծառայությունն քնվեցավ այս անձը Հիսուս Քրիստոսի արյունով։ Ուրեմն այնտեղ բարձավես ճուրի մեջ չընկղմիր այդ երեխան կամ ով որ է բարական, այլ այնտեղ կքնվի, կվճարվի, քինը կվճարվի, եւ ով է այս բարակային այդ քինը վճարողը, Հիսուս Քրիստոս, եւ ինչ քին վճարած է այնտեղ, իր արյամփը քինը վճարած է։ Իր արյունը տված է այդ կյանքը փրկելու համար մեղքի ստրուկութենեն այլ ծառայութենեն եւ հասկանալ բավարար չէ կշարունակվի քնյալ արյամփը Քրիստոսի ծառայութենը մեղած ընդունել որդեգրություն հորն երտնավորի երտնավոր հոր որդեգիր զավակը կդառնանք սիրելիներ ինչպես որ մեր ծնողներեն կծնենք մեր ծնողներուն զավակները կդառնանք նույնպես այլ երբ որ Աստծո հորը որդին եւ սուրբ հոգին անունով կծնենք Ճուրեն եւ հոգիեն գծնենք այսական որդեգիր զավակը կդառնանք հոր երտնավորին, մեր երտնավոր հորը։ Ուրեմն տեսեք այստեղն է որ դսկսի փոփոխություն մտեղ ունենալու եւ ի՞նչն է այդ փոփոխությունը։ Եթե երբեք ֆիզիկապես իմ մորս արքանտեն ծնած էի եւ հաջող երբ որ գնային որու կնմանի այս երեխան, որու կնմանի եւ կսկսենք գոմնորոշվել կամ հորը, կամ մորը, կամ հորը գոմիներուն, կամ մորը գոմիներուն Եվ սակայն այս բարակային, երբ որ ճուրեն եւ հոգիեն գծնի, փորձենք տեսնել որու կնմանի այս երեխան։ Որն է որ ծնա։ Որդեգիր հոր երտնավորի։ Երտնավոր հոր նմանությունը տեսնելու այդ անձի մեջ։ Կշարունակի եւ գսե ժառանգագից Քրիստոսի եւ կդառնանք Քրիստոսի հետ ժառանգագից, որ ժառանգության երկնքի արկայության Եվ կդառնանք քույրեր եւ եղբայրներ Քրիստոսի եւ ի վերջո նաեւ կդառնանք դաջար սուրբ հոգին Հետևաբար սիրելիներս զգուշ պետք է ելանք երկու բան է առաջին զգուշանալու ամեն անգամ երբ որ մգրտության խորհրդի ներկա գնանք սիրելիներ չառնելու թեթևալի այլանոր մեջ կա խորհուրդը եւ այդ խորհուրդը միգուցե դեպեք բար սովորական աչքով մենք չգարենանք տեսնել Աբա գնշային դագամի մեր հոգևոր աչքերը փագեն Գներեք արտահայտության ուրեմն գնշային դագամի մեր հոգևոր աչքերը բույր են չեն գրծած ու չեն գրնար տեսնել այդ եղածը պատահածը որ տեղի ունենա Եվ երկրորդ որ մենք պետք է զգուշանալ բոլոր անոնց որոնք ուքան այսական ըսելու թե որքանով արդյոք երբ որ երեխայության այդ դարիներում մգրտված ես այդ ու մգրտությունը բավերական է Զգուշ ելանք սիրելիներ այդ մգրտության խորհուրդը որ տեղի ունենա դրամապանությունը օգտագործենք որու անունով հորը որդին եւ սուրբ հոգին անունով
Ուրեմն ով եմ ես որպես մարդ, որ ճշտեմ, ասեմ, որ դվյալ մգրտությունը վավերական է կամ վավերական չէ։ Այնպես ինչպես է որ Նիկոդեմոսին գսեր Քրիստոս, հողը ուր որ փչե ուր որ գուզե փչել հոնգը փչե, դու միան անոր ցայնը գլսես, նույնպես նաև Սուրբ Հոգիի ներկայությունն է սիրելներ։ Բանը երևակայենք եւ դրամապանենք։ Երբ որ այսօր երեխան գծնի, մեզ մեր ով է որ գհիշե, թե իր ծնունդը ինչպես տեղի ունեցավ, ով գհիշե մեզ մեր։ Ով գիշե որ 40 տարիներ առաջ, 50 տարիներ առաջ, 80 տարիներ առաջ կամ 5 տարիներ առաջ ես ինչպես մորս արքան ծնա։ Ով գիշե։ Ոչ ոք գհիշե։ Ուրեմն գրնանք ասել որ այդ ծնունդները բավերական չեն։ Ուրեմն պետք է վերստին ծնենք։ Քանի անգամ գծնի մարդարարածը։ Մեկ անգամ գծնի մարդարարածը։ Նույնպես այլ հոգևոր ծնունդ իմաստով քանի անգամ պետք է ծնի մարդարարածը։ Մեկ անգամ պետք է ծնի մարդարարածը։ Եվ ադորամարավոր Պողոս առաքյալը կզգուշացնե եւ կհստակեցնե մեկ է հույսը, մեկ է հավատքը, մեկ է Հայրն Աստված, մեկ է Հիսուս Քրիստոսը, մեկ է Սուրբ Հոգին, մեկ է մարմինը, մեկ է նաեւ մգրտությունը։ Մեկ է մգրտությունը։ Եվ որ այսօր մարդիկ կփորձեն վերստի մգրտել, երկրորդ մգրտություն, երրորդ մգրտություն, չգիտեմ 5-րդ, 4-րդ, 6-րդ մգրտություն, զգուշը լագ այդ բոլորեն։ Ուրիշ հարց Ինչպես որ ֆիզիկականի բարակային, երբ որ գծնիմ, տակավին այդ գիտակցությունը չունիմ, գամած գիտակցության կհրավիրվիմ, իմ մեջս գարթունա այդ գիտակցությունը, որ ծնած են, ծնողներս են, բարականերս են, հարազատներս են, նույնպես ան հոգևոր կյանքի բարակային, հոգևորավես գծնիմ, բայց ժամանակ է պետք, որովհետեւ մեծնամ գիտակցության հրավիրվիմ, սկսիմ սորվիլ, աճիլ, հասունանալ, սնունդ ունենալ։ Ինչպես որ երբ որ երեխան գծնի, բավարար չէ միայն ծնի լսիրելներ։ Պետք է որ նաև հագուստաբուստ ապահովել, ուդելիք ապահովել, ապահովությունը ապահովել։ Նույնպես այդ հոգևոր կյանքի բարակային բավարար չէ, սկիզբն է, բայց բավարար չէ միայն մգրտությունը։ Մգրտվեցավ եւ վերջ։ Հիմա ուր երթանք խնջույքի։ Երթանք խնջույքի, սխալ մի հասկնակ։ Երթանք երուխումի։ Բայց ուրիշ բան մնե որ այնտեղ կկատարվի։ Այնտեղ ծնունդ է որ կկատարվի։ Ինչպես որ ֆիզիկականի բարակային սերն երբ որ երեխան գծնի, ինչպես կծնի այդ երեխան։ Այդ երեխային համար մեկը գա որ ցավ կքաշե, մեկը գա որ կդարաբի, ով է մայրը։ Մինչև որ այդ երեխան ծնի, նույնն է բարակային նաև հոգևոր ծնունդի։ Եվ այս բարակային հոգևոր ծնունդի համար ով է։ Հոգևոր ծնունդի համար եկեղեցի որպես մայրը, որուն արքանքը, եւ որը որդին եւ Սուրբ Հոգին անունով, եւ որ այդ մգրտության ավազանին գծնի այդ երեխան, խորքի մեջ ով է ցավ քաշողը, եկեղեցին։ Ինչպես ծնողը, ֆիզիկական ծնողը ցավ կքաշե, կդարաբի այդ երեխային կյանք տալու, նույնպես այլ եկեղեցին փորձություններում մեջ են գանցնի, նեղություններում մեջ են գանցնի, ցավի ու դարաբանքի, որն համար Պողոս առաքյալը գսե, ցավողին է ցավեք, լացողին է լացեք, ով եկեղեցին։ Եվ դեռ զգուշ պետք է լինենք, զգուշ լինենք։ Եվ ինչու է ամբողջ նյութը մգրտության մեր արագած կրկի սերդողության հետ, ինչ է գաբը։ Գաբը այն է սիրելներ, որ ամբողջ մի բանին արագած կրկին ուրիշ բան չէ, եթե ոչ հրավեր ոչ, հրավիրելու մարդը։ Ինչի մեղքերու կավության և թողության, առավել նմանելու հոր երտնամորի։ Որտև արագած կրկի 9-րդ գլուխն ենք, որ սերդողության արարգան է մեր։ Իմաստունը ինչ հրավես է։ Իր դունը շինեց, սյուներու վրա հաստատեց, իր սեղանը պատրաստեց, զվարակը մորտեց, հացը հրամցնելու, քինին հրամցնելու, եւ ասա եկեք, իմ հացես կերեք, իմ քինի ես խմեցեք, հրավեր ոչ։ Մգրտությունն նաև միշտ է խորքի մեջ, հրավեր ոչ։ Այնպես չկարծեք, որ մենք որպես ծնողներ մենք ուզենք մեր երեխաները մգրտել։ Սիրելիներ, եթե երբեք հայրը ինքը չգանչե, մենք չենք կգար երթալ։ Ինչպես Քրիստոս գիտե, հայրս ինքը որ ցես կգանչե եւ դու ինձի գուկակ, եւ առանց ինձի չեք կնար որը երթալ։ Ուրեմն մգրտությունը սիրելիներ չուշացնենք, որտեղ հրավեր ոչ է։ Եվ ինչու է այդ հրավեր ոչը, այդ հրավեր ոչը, որովհետեւ մարդը Ադամի պատկերով եւ նմանությամբ ստեղծված մարդը գերբարանափոխվի,
Նոր արարած դառնա նմանությամբ իր արարիչին, ինչպես գիտես Պողոս Արաքյալը, նմանեցեք ձեր արարիչին, անոր պատկերին եւ նմանության համաձայն արդարությամբ, ճշմարտությամբ եւ սրբությամբ կյանքը ապրելու համար։ Ուրեմն գնշագե այն բահուն, որ ես գծնիմ ֆիզիկապես, կսկսիմ ինչ ունենալու, այս կյանքը ապրելու, նույնպես այլ որ հոգևոր իմաստով գծնիմ վերստին, կսկսիմ ինչ ունենալու, սրբության կյանքը ապրելու, որտեղ սրբության գոչումը դրված է մեզ յուրաքանչյուրին սիրելիներ։ Մենք հաճախ այնպես կգործենք, որ սրբություն հասկացողությունը սուրբեր, սրբություն հատուկ է միայն հատուկ մարդոց։ Ընդհակառակը սրբության գոչումը հատուկ է մեզ յուրաքանչյուրին, անոնց, որոնք ընդառաջելով այն հրավերին, որ Հայրն Աստված ինք կուտա մեզ յուրաքանչյուրին։ Ինչպես գիտեսեր Պետրոս Արաքյալը, սուրբ եղեք, որովհետև ձեզ գանչողը Աստված ինք սուրբ է։ Ձեզ գանչողը Աստված ինք սուրբ է։ Ուրեմն երբ որ Աստված մեզ կգանչե, եւ մգրտության ճուրով եւ հոգիով վերստին գծնենք, մգրտվելով Հորը, Որդին եւ Սուրբ Հոգին անունով, որ կքնե մեզ իր արյան քնովը, իր արյան քնովը մեզ կքնե մեղքի ստրբութենեն, որպեսզի դառնանք որդեքիր զավակներ, ըլլալու ժառանգակից Քրիստոսի եւ դառնանք դաջար Սուրբ Հոգին։ Եվ այդ իսկ ամբողջ միտք բանին, ինչպես եկեղեցական հայրերը գիտեին, Աստված մարդացավ, որպեսզի մարդը աստվածանա։ Եվ մարդուս աստվածացումը չառնենք, որպես ուրեմն մենք գալ աստվածներ ենք, այլ կնշանակի մարդուն աստվածացումը դառնալու, վերստին ունենալու Աստուծո նկարագիրը։ Քրիստոս գիտեսեր չէ, նմանեցեք ձեր եկնամորնոր, եղեք կատարյալ, ինչպես որ ձեր եկնամոր հայրը կատարյալ է։ Եղեք գթած, ինչպես որ ձեր եկնամոր հայրը գթած է։ Եղեք ողորմած, ինչպես որ ձեր եկնամոր հայրը ողորմած է։ Եղեք սիրով, ինչպես որ ձեր եկնամոր հայրը սեր է։ Ահա այդ իսկ է Աստված մարդացավ, որպեսզի մարդը աստվածանա։ Ոչ այնպես ինչպես որ չարին ցտումներ, չարին գիրքը ցանկություններ, փափակներ, որում մեջ Եսայի մարգարեության մեջ կսվի չէ, որ չարը ուզեց, ինչն է, փարսիալին դեղը կրավել, անոր քահը կրավել, անոր դեղը նստիլ։ Այդպես չէ աստվածանան հասկացողությունը, ինչ որ ворքի մեջ այսօր մարդկությունը այդ վիճակի մեջն է, մարդը ինքը ուզե աստվածանալ, բայց ինչ իմաստով աստվածանալ։ Այն իմաստով, որ Աստված մեկտի մնա, մեկտի գնա, մեկտի գանտնի եւ ինքը լա, ինչը դերն ու դիրական այս բոլորին, ահա այնադեն է վտանգը, բայց մյուս բարական երբ որ Աստված ինքը մարդացավ, որպեսզի մարդը աստվածանա, որպեսզի մարդուն վերստին դա, այն քերեցկությունը, մարդուն վերստին դա, այն երջանկությունը, մարդուն վերստին դա այն պատկերն ու նմանությունը, որով ստեղծված էր մարդ արարածը։ Եվ այդպես չէ, միթե երբ որ երեխան գծնի, գնայինք եւ ինչ կսենք, որու կնմանի, կամ հորը, կամ մորը։ Նույնպես երբ որ մգրտության ճուրեն վերստին գծնի երեխան, անձը ով որ է, երբ որ գնային թենքին, որու նմանությունը տեսնենք Հիսուս Քրիստոսին։ Եվ ադորամար Պողոս Արաքյալը գսե, երբ որ մարդիկ տեսնեն ձեզ, ձեր մեջ ինչ տեսնեն, Աստծո պատկերը եւ նմանությունը։ Եվ որ մարդիկ տեսնեն ինչ գիտեսեն, ու այսինչ ասիչին սավատն է, ուրգե գիտես, իրեն կնմանի, ծնողներուն կնմանի, անոր նկարակիր ունի, անոր գեցված ունի, անոր նստված ունի, անոր խոսելի ոչ ունի, անոր գերբ ունի, եւ որ մենք վերստին ծնած ենք հոգեվոր ծնունդով, որը կնմանի։ Եվ ասիկա հրավեր գոչ է, ասի գոչունն է մեզ մե յուրաքանչյուրին, որպես մարդիկ երբ որ տեսնեն գսեցես, ձեր երկնավոր հայրը փառավորեն, որ երկնքի մեջ է։ Եվ Արաքած գիրքը այդ է, որ գսե մեզ սիրելիներ։ Եվ որ գխոսի իմաստության մասին, ինչու շեշտի գտնե իմաստություն, եւ ինչ է այս իմաստություն կոչվածը։ Պողոս Արաքյալը գսե, այդ իմաստությունը ուրիշ բան չէ, թե ոչ, նույն ինքն Հիսուս Քրիստոսն է։ Որ խաչյալ Քրիստոս, որպես որ մենք կկարոզենք, շատերու համար հիմարություն է, ուրիշներու համար դգարություն է։ Իսկ մեզի համար ինչ է, Աստուծո իմաստությունն է և Աստուծո զորությունն է։ Եվ անոր համար Արաքած գրքի 9-րդ գլուխը, որ անցյալ շաբաթ մենք փորձեցինք տեսնել, առաջին 9 համարները,
Մեզի կներկայացնեին առաջին ինչ գրավ այս իմաստություն նախ ինչ է ով է հստակ եղավ որ Հիսուս Քրիստոսի մասին է ինչ գրավ այս իմաստությունը եթե ոչ իր դունը շինեց եւ իր դունը շինեց կնշանակի նաեւ այդ արքայությունն է նախ ասամփոջը ստեղծագործությունն է եւ սակայն այդ ստեղծագործության մեջ նաեւ հատուկ դեր արքայությունն է երկրի արքայությունն է հավիտենական կյանք հասկացողությունն է եւ ինչ գրավ սյուներու վրա հաստատում է կնշանակի խախուկ չէ կնշանակի Հիմերը զորավոր են կնշանակի եւ առավել եւս իր զվարակը մորթեց, իր սեղանը պատրաստեց եւ ղրկեց իր աղախինները, որպես ինչ ունեն, աղաղեն բարձրացային եւ հրավիրեն, ինչը ցելու համար, ով որ բարձապիտ է, թող կա ինչ պիտենե, իմ հացես ուտելու եւ իմ քինիես խմելու համար։ Եվ երբ որ հացեն եւ այդ քինիը պիտի ճաշակեմ, պայման մը գտնե նաեւ Որտեղ բարձ ճաշակումի մասին չէ խոսքը սիրելիներ։ Քիչ մերով պիտի տեսնեք, որ իրեն նմանության հասկացողություն մը կա։ Իրեն պիտի սկսին նմանելու։ Եվ ադոնհամար պայման գտնե։ Եկեք իմ հացես կերեք, իմ քինիես խմեցեք, բայց 6-րդ համարը գսեր, հիմարությունը թողուցեք, որպեսզի ապրիք, եւ խոհեմության ջամփում մեջ քալեցեք։ Որտեղ երկուստեք չեն կնար սերներ եւ քան ուտել ու խմել եւ միևնույն ժամանակ հիմարությամբ սպաղել։ Եվ հիմարությունը սելով նաեւ կնշանակի այս բարակային չարով, չարիքով, չարությամբ, որտեղ չեն կնար եւ այս բաժինը մեկտեղել, ինչպես դիտեսե Բողոսարակը, ինչ կապ կա Աստուծո եւ աշխարհի միջեւ, ինչ կապ կա բարին եւ չարին միջեւ։ Եվ սակայն մենք այսօր ինչ կփորձենք գնել։ Եվ կուզենք այս ունենալ, եւ կուզենք այդ ունենալ։ Եվ սակայն տեսեք ինչ գոչկուղ է։ Եկեք ճաշակեցեք հացես եւ քինիես, բայց հիմարությունը թողուցեք եւ խոհեմության ջամփու մեջ քարեցեք։ Եվ ասիկ ջամփա հասկացողությունը կնշանակի ապրելագերբը, որու ապրելագերբի նման։ Հիսուս Քրիստոս իմաստունին ապրելագերբի նման։ Որը Քրիստոս պիտի ասե ես եմ ջամփան, ես եմ ճշմարտությունը, ես եմ կյանքը։ Ոչ սովորական ջամփու մասին չէ խոսքը։ Որքան էլ ջամփա հասկացողությունը գա իր բնական իմաստի մեջ, որտեղ ջամփա նաև կնշանակի այն երթևեկությունն է, միջոցն է, որ մեզ կհասցնե դեղեմը մինչև դեղմը։ Նույնպես էլ Հիսուս Քրիստոս ինքն է ջամփա, որ մեզ կհասցնե դեղեմը մինչև դեղմը։ Եվ Հիսուս Քրիստոսը հասցուցած այդ դեղը ուր է, եթե ոչ այդ արքայությունն է, բայց նաև ջամփա կնշանակի ապրելագերբ, մտածելագերբ Ապրելու այդ եղանակը, որտեղ 5 դակարանի մեջ երբ որ մենք կկարդանք Երեմիայի մարգարեության մեջ, երբ որ Տերը կզգուշացնե եւ հարց կուտա Իսրայելի ժողովրդին ասելով, դու ինչ գործ ունիս Եգիպտոսի ջամփան երթալու, որ Եգիպտոսի ջամփան երթալու, իրենք Պաղեստինի մեջ կապրին, իրենք Հրեաստանի մեջ կապրին, որ Եգիպտոսի ջամփի մեջ երթալու։ Ասել ուզե եւ հիշեցնե Նախահայրերը որ անցյալին Եգիպտոսի մեջ կապրեին, իրենք որտեղած էին ապրելագերբը, մտածելագերբը, խորհողություն ունեին, կյանքի ցև ունեին ապրելու։ Եվ հիմա գսե դու նույն ցևով է որ կապրիս, հետեւաբար դու ինչ գործ ունես այդ ջամփի մեջ ըլլալու։ Հոսեւս գսե խոհեմության ջամփի մեջ կալեցեք, այսինքն ցեր ապրելագերբը խոհեմության իմաստությամբ ըլլա։ Այլ խոսքով ապրեցեք այնպես, ինչպես Քրիստոս գաբրի։ Եվ այդպես սովեցուց։ Ինձ եկեք դուք բոլորը թողնած եւ բեռնավորված, եւ ես ձեզի համքիստ դիտամ, եւ ինձպես սորվեցեք, զիհես եմ եւ խոնար սրտիվ, ձեր վրա առեք իմ լուծս, որտեղ իմ լուծս թեթև է եւ փոքրոքի։ Եվ գոչ հրավերը տեսակ ուր է։ Միան չենք մգրդվիր, միան հորը որդի Սուրբ Ոգին չէ որ կմգրդվենք, այլ որտեղ իր զավակ կդառնանք։ Կսկսենք նմանելու Քրիստոսին, կսկսենք ըլլալու սրբության այդ կյանքի մեջ եւ հետեւաբար չսենք անգարելի բան է, մեզի համար չէ, միայն հատուկ մարդոց համար է, ոչ, յուրաքանչյուր մարդ արարած, որ կկանչվի, կհրավիրվի, մգրդվելու, Աստծո որտեղ իր զավակ դառնալու, ժառանգագից Քրիստոսի, դաջար Սուրբ Ոգին եւ արդեն իսկ կդրվի այդ բահենը սկսյալ կդրվի սրբության գոչումը։ Բայց ինչպես կարելի է ապրել սրբությամբ, ինչպես կարելի է ապրել իմաստությամբ, ահա բասիկ մեկ նախատասություն է։ Հիմարությունը թողուցեք։ Իմաստության սկիզբ ինչպես կարելի է ապրել իմաստությամբ, դիրոջ երկյուղը ունեցեք։
Եվ ինչ կնշա դիրոջ երկյուղ ունեցեք, ոչ նու ահուսարսապն է, ոչ նա վախն է, այլ կնշարը չարեն ու չարիքեն հերու մնալն է։ Չարեն ու չարիքեն հերու մնալն է։ Աստուծո ջանքում մեջ ըլլանն է։ Եվ ահա այն ադեն է, երբ որ իմաստությամբ կառաջնորդվիմ, երբ որ Հիսուս Քրիստոսով կառաջնորդվիմ, այս անգամ իբրև մարդ արարած, թեկուզ եթե մեղքի, դժվարության, նեղության, փորձություններու մեջ ենք անցնիմ, եւ հաջող նաեւ հանդիմանություն կստանամ ես, որը նաեւ Աստծո խոսքը ինչ է, սխալը կհերկե մարդը ճիշտ ճամփու մեջ կտնե, գտաստիարագե, ի բանջել արտին գահանդիմանե, եւ տեսեք ինչ կսե։ Իմաստունը հանդիմանե ու քեզ պիտի սիրե, իմաստունին խրատ տուր եւ ավելի իմաստուն պիտի լա, արդար մարդուն սորվեցու ու իր իմաստությունը պիտի ավելցնե։ Երբ որ Հիսուս Քրիստոսով դարաշնորհվենք մենք սիրելիներ, եւ սակայն դակավին մնացած այս երկրավոր հողերեն այս վիճակներու մեջ փորձությունները դակավին կան, բայց երբ որ հանդիմանությունը կլսենք, երբ որ խրատը կլսենք որպես բարի որպես մեզի, մեր բարիքին համար։ Որտեղ վերջերջո բնական երևույթ է, այնպես ինչպես երբ որ ծնողները իրենք գխրատեն իրենց զավակները, որու համար գխրատեն, զատի սիրուն, զատի բարիքին համար։ Նույնպես Աստծո բարակային երբ որ մեզ գանտիման է, ողոս արակյալը գսե, իբրև հայր է որ ցեզ գխրատե, մի ներվի, եւ չենք ներվիր մանավանդ, երբ իմաստությամբ կառաջնորդվենք մենք, երբ Քրիստոսի նմանությամբ կապրենք մեր կյանքը, երբ Քրիստոսով կառաջնորդվենք մենք, չենք ներվիր ընդհակառակը, գխրատեն մենք ավելի կսիրենք, որտեղ մեր բարիքին համար է որ գնել։ Եվ դարձյալ գտնության դնով 10-րդ համարն է, որ մենք այսօր շարունակենք եւ ասե, իմաստությանը սկիզբը դիրոջ վախն է, դիրոջ երկյունն է ու ամենասուրբին քինությունը հանճար է։ Ուրեմն նախապայման է, կուզենք հրավիրված ենք, լսեցինք հրավերը, գնդարաչենք այդ հրավերին, որտեղ նաև կան շատերս է, որոնք պիտի ծաղեն, պիտի չուզեն, պիտի արհամարեն, եւ այդպիսիներուն համար գսե թող, որտեղ գնմանի հիշեցինք ածաշաբաթ Քրիստոսյան խոսքերուն, որ ատամանները խոզերու արչև մի նետեր, որտեղ ադամ պիտի չգիտակցին, այդ ատամանտին արժեքը ինչ է, պիտի ընան մարդիկ, որոնք պիտի արհամարեն, պիտի ծաղեն, բոլոր չէ որ պիտի ընդունին, չնայած որ բոլորին համար է հրավերը, բայց շատ քիչերն են, որ իրավես պիտի ընդառաջեն այդ հրավերին, շատ քիչերն են, որոնք իրավես պիտի հիմարությունը թողուն եւ խոհեմության ջանքում մեջ քալեն, բայց նաեւ պիտի լինեն մարդիկ զավրող, արհամարող, եւ հավասիկ այս է շարունակությունը, եթե այդ ընթացքով ընթանաս, իմաստության առաջնորդությամբ ընթանաս, որերև քու օրերդ ինձով պիտի ավելնան եւ քու կյանքի տարիները պիտի շատնան։ Օրերդ պիտի ավելնան, կյանքի տարիները շատնան։ Մարդ արարածը ինչպես անցյալին, մանավանդ առավել ևս այսօր միշտ փափակ ցկտում ունի, մտածում ունի երկարագեցության, երկարաբերելու։ Եվ որոշ բժիշկներու կհետևենք, հատուկ սննդականորի կհետևենք, հատուկ թեղեր կօգտագործենք ինչու, որպեսզի առողջ ըլլանք եւ առողջ ըլլալով կնշանակե երկար կյանք ունենանք։ Բայց չհաշված նաեւ մարդիկ բարականեր կան, երկար կապրին, բայց հիվանդ կապրին։ Հիվանդ են, երկարադեպ հիվանդությամբ բռնված են, բայց դակավին հոն են կապրին։ Ուրեմն ինչպես հասկանալ այս բաժինը, օրերը պիտի ավելնան, կյանքի օրերը պիտի շատնան։ Սկսյալ այս կյանք են սիրելներ, երբ որ խոհեմությամբ, Աստուծո երկյուղով կապրինք, Աստծո իմաստությամբ կապրինք, այլ խոսքով չարեն չարիքեն հերու կմնանք, եւ մեզի կդրվի այդ իմաստությունը, որ մեզի դրված այս կյանք կոչվածը ինչ սեվով ապրելու, այսինքն այս մարմնի նկատմամբ ինչպիսի վերաբերմունք ունենալու, ինչ է այս մարմինը, որ դրված է մեզի, որում մեջ կապրի նաեւ հոգի կոչվածը։ Եվ քեղեցիկ դի ներկայացնե մեզի Գրիգոր Դատեվացին։ Գրիգոր Դատեվացին մեզի ներկայացնե եւ գսե, երբ որ մարդը ստեղծվեցավ գսե, Աստված մարդը ստեղծեց եւ անոր տվավ արքայական հոգի եւ ծառայական մարմին։ Եվ սակայն մեղքի պատճառով մարդը գործընծուց այդ հանգամանքը
Եվ հիմա շրջվեցան թերերն ու տեղերը, եւ հիմա այդ արքայական հոգին դարձավ ստրգական հոգի, ստրուկ, իսկ այդ ծառայական մարմինը դարձավ իշխանական մարմին, որ կնշանակե ուրիշ բան չէ, եթե ոչ, հիմա այս մարմինը դարձավ իշխանական, որ գիշխե եւ իրեն ենթակա կդարձնե ինչը հոգի կոչվածը, եւ չմնաց այդ ներդաշնակությունը եւ համերաշխությունը, փող, այսպես ասած, իրարու նկատմամբ այդ հոգացությունը, հոգի մարմին հոգին, եւ հիմա ինչ որ գնենք, Պողոսարակյալը գսե, գնեմ այնպիսի բաներ, որ չեմ ուզեր անել, որտեղ այս մարմին կոչվածը իր ցանկություններով, իր գիրքերով, իր ընչակացությամբ, ինքզին իշխանական, որում մասին քիչ մերով իրի ներկայացնեն, հաջորդող համարներու մեջ։ Եվ ադորամանալ, երբ որ խոհեմությամբ կապրիմ իմ կյանքս, երբ որ իմաստությամբ կապրիմ իմ կյանքս, այս մարմնի նկատմամբ գնեմ այն ինչ, որ անհրաժեշտ ու պետք է, եւ ոչ թե ավելին, այնանեն այս երկրավոր կյանքեն սկսյալ, օրերս երկար ըլլան, թիվի մասին չէ խոսքը, թիվերու մասին չէ խոսքը, 50, 60, 80, 90 կամ 100 տարիներ, այլ արժեքի մասին է խոսքը, որ այս երկրավոր կյանքեն սկսյալ գունենամ այնպիսի սպասումը ագնդալությունը, որ այս օրերը պիտի երկարին հոգչետ է դերմը երկրավոր կյանք որպես գանք կառնե եւ գթաթվի գոյություն ունենալ է, այլ խոսքով մահանա, որտեղ Պողոսարակյալը պիտի ասե մահ ինձի համար կնշանակե Հիսուս Քրիստոսի հետ ըլլալ, վերջագետ մը չէ, այլ հանքրվանեմը ուրիշ հանքրվանի անցնիլ է, գարքավիճակեմը ուրիշ գարքավիճակի անցնիլ է, եւ ահա այնադեն է, երբ որ խոհեմությամբ եւ իմաստությամբ ապրած եմ իմ կյանքս, երբ որ Հիսուս Քրիստոսի առաջնորդությամբ ապրած եմ իմ կյանքս, երկրավոր կյանքի ընթացքը երբ որ ավարտի, ադի բարձրապես մեկ հանքրվանեմ մյուս հանքրվան անցնիլ է, այս գարքավիճակը մյուս գարքավիճակին անցնիլ է, ահա այնադեն է, որ օրերս երկարին Գյանքիս տարիները գավելնան գշատնան, որովհետև պիտի ապրիմ Հիսուս Քրիստոսի հետ, որովհետև պիտի ապրիմ հավիտենական կյանքը։ Եվ այս արտահայտությունը այդ է որ գսե, եթե իմաստուն ես քեզի համար, իսկ եթե պիտի ծաղրես, կծաղրես, բադիժը տունե որ պիտի գրես։ Որտեղ շատերու համար նաև ծիծաղելի գտվի սիրելներ, երկրավոր կյանք, երկնային կյանք, հավիտենական կյանք, արքայություն, հեքիաթներ են, առասպելներ են, շինձու բաներ են, ով գիտե ընդհակառակը, մեր կյանքը այս է, եկած ենք աշխարհ, դարաբելու, չարչարվելու, ուրախանալու, զվարճանալու, քիչ մը ապրելու, հետո վերջագետ մտնելու այս բոլորին եւ հողին վերածվելու։ Դե այս է մեր վիճակը, Պողոսարակյալը ասե, մարդուց վեց ամենախեղճերն է։ Բայց եթե դեք իմաստությամբ է որ գաբրիկ մեր կյանքը, իմաստության առաջնորդությամբ է որ գաբրիկ մեր կյանքը, ադիգա կդառնա մեզի փարիք, իմաստուն ենք, մեզի համար իմաստուն ենք։ Այսինքն ուզեցինք իմաստությամբ առաջնորդվի մեր փարիքին համար։ Մենք է որ այդ կյանքը պիտի ժառանգենք, մեր կյանքի օրերն է որ պիտի ավելնան։ Նաև այսօր հակառակ երեսը, եթե երբեք ծաղրողն եմ, գծաղրեմ, ապա այնադեն ես է որ այդ բադիժը պիտի գրեմ, ուրիշ ոչ ոք։ Եթե հետևեցա այդ խրադին, ես է որ պիտի օգտվի։ Եթե մերժեցի այդ խրադը, ես է որ պիտի դուժեմ։ Եվ այդ միտքեն թելադրված հաջորդող համարները 13-ն 18-ը մեզի կներկայացնեն ճիշտ հագա բատկերը առաջին 5 համարներում։ 9-րդ գլուխ առաջին 5 համարները եւ նույն 9-րդ գլուխ 13-ն 18 համարները հակաբատկերն են։ Հակաբատկերն են։ Եվ տեսեք ինչպես չարը գոպտակործել, նույն ինքն իմաստունին խոսքերը, այլ խոսքով Հիսուս Քրիստոսի խոսքերը, եւ այնպես մը կներկայացնե որպես իրը, սակայն խապուսիկ, փորձիչ, ձուղակ լարով, ցկով, որուն համար եթե երբեք իմաստուն եմ, ինձի համար իմաստուն եմ, եթե շարունակեցի այդ իմաստությամբ ապրիլ, իմ կյանքիս օրերը երկար լալու, իսկ եթե ոչ, բադիժը գրելու, բայց ինչն է պատճառը, որ ոչ, որովհետև ականջ պիտի դամ, գամ իմաստության, գամ հիմարության, չկա չեզոք վիճակ նստվերներ, անպայմանորեն այս կամ այդ դերին, ծևին,
գոմին ագանջ պիտի դամ ես։ Եթե երբեք իմաստունին ագանջ տվի, ըստ այնմ արդյունք ունենալու։ Եթե հիմարության չարին ու չարիքին ագանջ տվի, ըստ այնմ հետևանքը ունենալու։ Եվ ահա ասիկ 13-րդ համարը մեզի կներկայացնե։ Առաջին եթե համարը իմաստունը իր դունը շինեց, ապա 13-րդ համարը մեզի կներկայացնե անզգամ գինը աղաղագող գլա, բարձրացային աղաղագող գլա, անիկա ամմիդ է ու փամը չգիտեր։ Հետաքրական է, որ Արագած գիրքը այստեղ իբրև գին կներկայացնե մեզի, իքական սեր, բայց սխալ չհասկանան, որտեղ իքական սերի մասին չէ խոսքը, այնքան որքան մեկ այլ ուրիշ խորհրդանիշ մը նոր մեջ, երբ որ իբրև գին կներկայացնե անզգամ չի գիտեր, ամմիդ է, ուրիշ բան չէ թե ոչ կներկայացնե մարդուս մարդ արարածին ֆիզիկական, նյութական բաժինը, մարմնական բաժինը իր ցանկություններով, իր գիրքերով, իր ցանկություններով եւ իր գիրքերով։ Որ կնշանակի այս մարմին գոչվածը քիչ առաջ որ սկսվեցավ Գրիգոր Տաթևացիի բացատրությամբ։ Այս մարմին գոչվածը ինքը չի գիտեր։ Ինքը չի գիտեր ինչ կնե։ Ով է իրեն ուղղություն տվողը։ Միտքը հոգին։ Իսկ մարմինը գեհետևի միտքին եւ հոգին։ Բայց երբ որ մարմինը ինքը կդառնա իշխանական, արքայական, իշխող դառը, ապա կնշանակի հիմա միտքն ու հոգին որու հետևին մարմին ուզածին։ Որ կնշանակի բարձ փաստությամբ, երբ որ այսօր ցանկություն ունիմ, գիրք ունիմ, ուտելու, խմելու, սերային հարաբերություններու, եւ ես ինքս կբարտադրեմ, որպեսզի միտքս հոգիս անոնց հետևի այդ գիրքերուն եւ այդ ցանկություններուն, ապա կնշանակի ինքզինք կներկայացնի այնպես մը բարձրաղաղակ, բարձրացային խոսով, առանց սակայն հասկանալու, առանց սակայն գիտնալու, թե ինչն է անհրաժեշտ ու պետք կարևոր, օգուտ, օգտակար իրեն համար։ Բանը երևակայեցեք երեխան։ Երբ որ դակավին երեխան գծնի ինչով գշարժի գարաժնորդվի երեխան, եթե ոչ իր գիրքով եւ իր ցանկություններով։ Միտի այնպես չէ, երբ որ գրավին գերտա գտպչի առանց գիտնալու, որ այդ գրավը գրնա զինքը այրե։ Որտեղ այնտեղ ինչ կտեսնե, լույս կտեսնե։ Եվ այն լույսը զինք հաջող նաև գնա քրավիչ դառնալ, հրավուրիչ դառնալ։ Առանց սակայն գիտնալու, որ այդ գրավը պիտի այրե զինքը։ Նույնպես նաև մեր վարակային, որպես մարդ երբ որ կհասունանան կգիտացի, այլևս գրավին չենք մոտենալ, բայց ուրիշ ծևի գրավներ կան, որոնք հրավուրիչ կրնան դառնալ, որոնք քրավիչ կրնան դառնալ, սակայն երբ որ կմոտենանք գնան մեզ այրել։ Աջիշտ այս է, որ համեմատական մգնե առաջին 5 համարները, որ իմաստունն է իր դունը շինեց սյուներու վրա կանգնեցուց, զվարակը մորտեց սեղանը պատրաստեց հացը, քինին պատրաստեց եւ գրգեց աղախինները, որպեսզի հրավիրեն ևսեն, ով որ բարձամիտ է թող այստեղ կա եւ ջաշակե այդ հացեն ու քինիեն, նույնը նաեւ այստեղ տեղի ունենա։ Եվ կսե անզգամ գինը աղաղագող, անմիտ ու փամը չգիտեր, քաղաքին բարձր տեղերը իր տանը թուր աթորի վրա նստած, որպես իշխանական, որպես իրենց ճամփուն շիտակ կացող անցորդները հրավիրե եւ ինչ ասե, ով որ բարձամիտ է, թող հոս կա, նույն բարերը օգտագործե։ Նույն բարերը օգտագործե։ Հիշենք Քրիստոսի փորձությունը։ Չարը երբ որ եկավ, ասե ինչ ասա։ Գրված է։ Ուր գրված է։ Սամոսներում ինչ գրված է։ Ինչ գրված է։ Որ եթե դու քեզ վերեմբարնես, գրված է, որ ինք հրեշտակներ գիտելուկ, ասված իր հրեշտակները գիտելուկ է, որպեսզի քեզ բարձր բռնեն, որպեսզի ոտքդ քարի չզարնվի։ Նույն բարերը օգտագործե։ Ինչպես որ երբ որ տրավի բարձրի մեջ եկավ եւ ինչ ասա։ Իրամ ասվածը սա որ ուտելիքներ են պիտի ճուտենք։ Ինձ սա ոչ, ուտելիքներ են գրնան ուտել, բացի այս բարի ու չարի գիտության ծայրը։ Սա ինչու չեք գտնալ ուտել, սա որովհետև երբ որ ուտենք կմեռնի, սա արդյոք կմեռնի, եւ կսկսի արդեն փարախաղը, կսկսի արդեն փարախաղը։ Այստեղ ևս տեսեք, բարերը օգտագործել, նույն հրավեր ոչ գուղ է, ինչ որ իմաստունը հրավեր ոչ ուղեց, ով որ բարձամիտ է թող հոս կա, ինքնան, ով որ բարձամիտ է թող հոս կա, բայց ուրիշ բաներ պիտի հրամցնին։ Առաջինի բարևենի իմաստունը կհրամցնե հացուքինի։ Իսկ այս վարակային ով է փորձիչը, ով է փորձվողը եւ ինչով կփորձվի։ Փորձիչը չարը
փորձիչը մեր ցանկություններն ու մեր դիրքերը եւ սակայն փակակից մփանանք եւ ասենք հաջող կնանք հետեւյալ հարցում արծեն բայց Աստված ինչու այդ գիրքն ու ցանկությունը տվավ սերեր Աստված գիտի ինչու այդ ցանկությունը այդ գիրքը տվավ այնքան որքան որ առաժեշտ ու պետք է ուդելու գիրքը ուդելու ցանկությունը խմելու գիրքը խմելու ցանկությունը սերային հարաբերություն հասկացողությունը նույնիսկ իր չափին ու սահմանի մեջ որտե ծնության Թիդեցեք ամբողջ ստեղծագործությունը, թիդեցեք ամբողջ ստեղծագործությունը, փուսական աշխարհ, գենթանական աշխարհ, իրենց այսպես ասած գարկ ու կանոնի մեջ, չնայած որ նույն անգարկ մարդը, այդ նույն բնության փուսական աշխարհին եւ գենթանական աշխարհին նաեւ գարկ ու կանոնը գուզե խանգարել եւ դակամին չսելու համար որ խանգարած է։ Այսօր մեր գիրքն ու ցանկությունը մեզ գմղ է ինչ բանի։ Մեր ուզածը անելու, մեր ուզածը ուտելու, մեր ուզածին հետ երթալու, մեր ուզած տեղը երթալու, մեր ուզածը անելու։ Եվ ինչ կնենք այդ բոլորին համար, գքանթենք գարկ ու կանոնն ամբողջ կխանգարենք, այդպես է։ Մենք գիտենք, որ այսօր ամբողջ փուսական աշխարհը իր գարկ ու կանոնը ունի, այսինչ եղանակին, այսինչ ուտելիքներ, այսինչ բդուղները, այսինչ փանչարեղենները կան, բայց այսօր մարդը ինչ ըրած է։ Իր կմահաջուքին, իր ցանկության և իր գիրքին համար գնե այնպիսի բաներ, որ գարկ ու կանոնը կխանգարե և հետո կան կսենք ինչու գարկ ու կանոնը խանգարված է։ Գարկ ու կանոնը մենք խանգարեցինք, որտեղ մենք խանգարված ենք արդեն։ Մենք որտեղ գարկ ու կանոնեն դուրս ելած ենք արդեն։ Գիտենք այսօրվան կենդանական աշխարհը ինչ տեղի կունենա։ Որտեղ մարդը իրեն դրված այս բոլորը իր իշխանության դակարած փոխանակ դիրություն ընելու իր ցանկության համապատասխան կուզե ապրել։ Եվ անոնամարալ Հակոբոս Արաքյալս է։ Եվ որ կփորձվիք, մի եսեք, որ Աստված կփորձե։ Այլ չարեն եւ ձեր գիրքի ու ցանկության պատճառով է որ կփորձվիք։ Եվ հետաքրական է եկեղեցական հայրենու բացատրությունը այս հատվածի մեջ ով է փորձիչը չարը եւ ցանկությունը ճիշտ է բայց չարը փորձությունը մեզ կհրանցնե մեզ կհրավիրի եւ կընթարաչե բայց չի ստիվեր հետաքրական է չարը չստիվեր կհրանցնե մեզի կմնա այո կամ ոչս է երբ որ մենք ընդունենք որ մենք ազատ կամք ունենք Աստված մեզ ազատ կամք տված է։ Մենք կրնանք այո ասել, մենք կրնանք նաև ոչ ասել։ Կուզենք այո ասել եւ կամ կուզենք ոչ ասել։ Չարը կհրամցնի մեզի։ Ինչպես որ Քրիստոսի բարակային։ Գիտեմ որ անոթի ես, այո անոթի եմ։ Ըստ այս քարերում որ հացնան, ըստ ոչ։ Որտեղ հաց մարդը միան հացով չէ որ կապրի։ Հացով միայն չէ որ գաբրի, այնև Աստծո խոսքով։ Ըստ է, որ ղրգերը ռշտագտում, քեզի վերևարն է դե, գրված է, որ մի փորձեր կուտեր Աստվածից։ Որտեղ այս բոլորի մեջ ավարտը ինչ է, իրեն երկրպագությունն է։ Կստիպե, ոչ, գհրամցնե այո, բայց չստիպեր։ Մեզի կմնա սիրելներ, այոյին այո ասելու, ոչին ոչ ասելու։ Եվ ահավասիկ նույն հրավերը գուդա, ով որ բարձավիտ է ինձի թող կա, շատ աղեք ինչ պիտի հրամցնե, կողծված չուր, որ անուշ է, քախնի գերվածած, որ համեղ է, կողծված չուր, իսկ իմաստունին հրամցուցած ինչ է, հաց, երկինի, կողծված չէ, որև այդ հացը ինք իսկ է, հացը ինքն է, ինքզին կնձայ է, ես եմ կյանքի հացը, այդ քինին իր արյունն է, իրն է, չարին հրամցուցածը, փորձիչին հրամցուցածը, կողծված չուր է, գնշա ինքն է չունի այդ չուրը իրը չէ, այդ հացը, գերված հացը կախնի, ինչու կախնի բիդուդեմ, բացահայտ բիդուդեմ այդ հացը, ինչու կախնի բիդենեմ այդ հացը, որտև իմս չէ, որտև կողծված է, և սակայն դեսեք այնպես մը կներգայացնե, առաջինի բարակային հաց ու քինի կհրամցնե, որտև հացն ու քինին ուրախության արդայությունն է, իսկ կողծված չուրը
Եվ քաղտնի գերված հացը անոթին եւ ծարավին համար է։ Անոթի եւ ծարավի հազիվ կշտանա, հազիվ հակեցնե իր ծարավը։ Մեկի բարակեն ուրախություն պատճառով, մյուսի բարակեն հազիվ ծարավը հակեցնող եւ այնպես ալ գտվի, որ անուշ է, կողծված հացնալ համեղ է։ Գիտեք, արգելված բդուղը գսել միշտ համեղ է։ Այդպես գտվի ժամանակի համար։ Սակայն խապուսիկ է, որում հետևակը ինքնաբերաբար արդեն ինչ է, մահ է, մահ։ Ինչպես կգարտանք Ծննդոց գիրքի մեջ սիրեներ։ Ադամն ու Եվան մերգ էին չէին ամաչնար։ Երրորդ գլուխը որ կգարտանք փորձության մասին։ Երբ որ գերան իրենց աչքերը բացվեցան գսե, եւ բացվեցան ինչ բանի համար, բացվեցան իրենց մերգությունը տեսնելու համար։ Եվ երբ որ Աստված իջավ գսե Ադամը փնտրելու, սա Ադամուր ես, Ադամը կպատասխանի գսե, բաղվեցա, գսե ինչու, գսե մերգ էի, անորամար բաղվեցա։ Աստված կհարցնե, քեզ ով հայտնեց քո մերգությունդ։ Ու գիտեր որ մերգեր բաղվեցա, նախապես ան մերգեր չէր ամոչնար, ով հայտնեց քո մերգությունդ։ Չլա գերան այդ բդուղը որ պետք չէ ուդեիր, եւ բաղվությունը նշանակի։ Այստեղ ասիները տեսեք, աչքին հաճելի քիմքին համեր նույն մեթոդն է որ օգտագործվի։ Այսօր ինչն է բարեկամ, որում մեջ են գանձնի մարդկությունը եւ իմաստնավորի երդասարտությունը, աչքին հաճելի քիմքին համեր, սերային սանսարցակությունը, թմրամոլությունը, թմրեցուցիչի տեսակները, ինչ երևույթները, որոնք հաճելի գտնվին, որոնք գեղեցիկ գտնվին, որոնք ժամանակավորապես հրապուրիչ գտնվին, ուրախություն պատճառով գտնվին։ Եվ սակայն ծարավ ոգին, անոթի փորին, ժամանակավոր ուդելիքն է, բայց անոր հետևանքը մահն է։ Որտե շարունակության մեջ մի դեսե, բայց անիկա չի գիտեր, թե այդ տեղը մերելներ կան, ու անոր հրավիրված մարդիկը դժոխքի անդուտներու մեջն են։ Հաճելի գտվի, բայց մահն է։ Ինչպես որ Ադամին ու Եվային հաճելի թվեցավ, աչքին հաճելի քիմքին ամեղ, բայց արդեն մահը ճաշակեցին։ Իրենք ողջ էին մարմնով, բայց հոգիով մեռան։ Նույն թելադրությունը Արարած գիրքը գսե։ Իմաստությունը ընտրե, որպեսզի կյանք ունենաս։ Հիմարությունը թողու, չարեն չարիքեն հերու փախչիր։ Ագանչ մի դար այն հրավերին, որ արդարտնավես երևի նույն հրավերն է, նույն բարերը օգտագործվի, բայց խորքի մեջ նույնը չեն, նույն հրամցուցածը չեն, քանի արիքներով Քրիստոս հիշեցուց, շատեր պիտի կան, իմ անունովս, և ցեզ պիտի մոլորեցնեն։ Այսօր այդ ժամանակահատվածը կապրենք սիրուներ, այդ ժամանակահատվածը կապրենք։ Քրիստոս անունը օգտագործելու, Քրիստոսի բարերը օգտագործելու, բայց ինչ է հրամցվածը։ Հաց ու քինի միայն Հիսուս Քրիստոս կրնտա։ Իսկ ճուրն ու հացը, որ կողծված ու կախնի է, անոնն է, որ խորքի մեջ իրնալ չէ, այլ կողծած է ուրիշ են, և այս բարագեն որ մենք կողծած է, նույնիկն աստուծմ է, և իրը որպես կհրամցն է, և այնպես կհրամցն է, որ հաճելի է, սեգան խորքի մեջ, մահ գա անուն մեջ։ Աղոթենք, որ Աստված մեզ այդ իմաստությունը ընդմիշտ է, և իմաստությունը դա ասելով կնշանակի Հիսուս Քրիստոսի ներկայությունը։ Չբարբվինք Հիսուս Քրիստոսի ներկայությունը և ապրինք այնպեսն, որ ինչպես Բողոս Արաքյալը գիտեսել, ես չէ որ գապրին, այլ Հիսուս Քրիստոսն է, որ գապրի իմ մեջս։ Հրավեր գոչը ուղղած է մեզ մեր յուրաքանչյուրին, ուղղությունը դված է մեզ մեր յուրաքանչյուրին անխդիր, ջամփան գծած է, միայն կմնա, որ ընդառաջենք այդ հրավերին և այդ ջամփենք արենք, որպեսզի ապրինք ոչ միայն երկրավոր կյանքը, այլ ապրինք հավիտենական կյանքը։
աղոթենք։ Բահավան ամենայնի Քրիստոս, աչքո հովանի լիցի մերամեր, իդվե և իքիշերի, ինստիգի տան, իքնալի ճանավար, իննչել և իհարներս իմ երբեք սասանեց այց, և ողոր միակ ու արարացոց եմ մեզ բազմամեղացս, ամեն։